հայաստանի հավաքական ֆուտբոլիստներ ռուսական Գյուղազյանի հետ։ Ասեմ, որ մենք ունենք մոտ 15 րոպե ժամանակ, այնպես որ սահմանափակվենք այդ ժամանակով։ Հարցեր տալու խնդրում եմ ներկայանալ եւ նաեւ մեկ հարցեր Ռուսլանին պետք է ռուսերեն հարցերը տաք։ Առաջում այսքանը, հետո ձեր հարցերը։ Այսօրվա դրությամբ Ալբանիայի հավաքականը լուրջ մրցակից է բոլոր հավաքականների համար, ոչ միայն մեր համար, բայց դա մեզ համար մեկ դեր չի կարող, որովհետև այս բարի դրությամբ մեր մրցակիցը ով է լինում, մենք միայն գտնվում ենք։ Եվորսի բայց մեծ հաջիքով Գուղեն Շարմանդին, մեր հավաքականի առաջատար բերս ֆուտբոլիստներից վերջին շրջանում անկիտ վերջին խաղերը մեր առաջատար բերս ֆուտբոլիստները բացի Սլովակիայի մերիկայում։ Ինչ է մտածում դա ինչ-որ ձեր կանգնադառնանք առաջկա խաղի վրա, այսօրվա մարզում ինչ ցույց տվեց պատրաստող, դեմ ոչ այնքան պատրաստողքեր են, այսպես ասած, ֆորմայի մեջ անկեղծ ասած 6-ից չեմ կարող հուշատել ու հետո կոնկրետ, օրինակ ես չեմ խաղացել ոչ թե մասնակցի կանայք պատճառով, ուղղակի ավելի շուտ եմ եկել, որովհետև ոչ թե խաղա, բայց թե խաղա ինչ փոխարինով կարող հուշում։ Եթե մի խաղ չեն խաղացել ֆուտբոլիստները, դա չի նշանակում, որ մարզիչակում չեն։ Եթե մի քանի խաղ իրականացրի չեն խաղացել, դա արդեն ինչ-որ չափով խնդիր է։ Հայաստանի ֆուտբոլի կարգավորումին հարցից դարձյալ Գևորգին, Գևորգ, բոլորս հասկանում ենք, որ մեզ շատ վճռորոշ դիմակայություն է սպասվում այն առումով, որ եթե պարտվենք, նաև տեսական շանսերն են կորցնելու, նաև հայտարարվել է, որ չհաղթելու դեպքում մեր մարզիչն է հեռացվում աշխատանքից կամ հեռանում։ Այս ամենը լարվածություն ավելով չի ստեղծում տղաների մոտ, ոնց եք տրամադրված ու ըստ քեզ ինչ շանսեր ունեն։ Իհարկե դա լարվածություն ստեղծում է, որովհետև շատ ճորոշ խաղ է, բայց ես կարծում եմ միայն մարզչի մեղքը չի, եթե մենք չկարողանանք դուրս գալ, որովհետև սա թիմային աշխատանք է եւ բոլորս ենք պատասխանատու այդ ամեն այդ արդյունքի համար։ Бишкеки счастливы. Спасибо большое. Спасибо. Все, все, у нас все хорошо, все очень. Все на высшем уровне. А какие аргументы? Знаете, для меня это все впервые, как бы эмоций куча. Все хорошо пока. Как вы оцениваете наши шансы сборной Армении в целом в групповом этапе, если исходить с матча со сборной Армении? Тебе Георгий Тупер. Я сейчас прослушал образ Георгия. Какой наши шансы в этом отборочном туре? Я особо так и не следил, если честно. Шансы надо в каждой игре выходить и зарабатывать очки, чтобы шансы были с каждой игрой все больше и больше. Но так, пока так. Այս բարի դրությամբ մեր շանսերը ես նորմալ եմ գնահատում, եթե Ալբանիային հաղթենք եւ ունենանք 4 միավոր, մեր գրուպայում ամեն ինչ դեռ հարցական է բոլոր թիմերի համար, դրա համար պետք է առաջի հերթին մենք մտածենք այս խաղի մասին, հետո ավելի հեշտ կլինի նաեւ իրադարձությունը։ Առաջին տպավորությունները Գայլանդենի համար։ Ինձ դուր եկավ իր խաղը, իր որակները որպես ֆուտբոլիստ, իր հետ շփվել եմ նաև որպես մարդ, ինքը կարող է տպավորությունների գրական։ Հարցեր։ Հարցս Ռուսնակորենին, Ռուսլան, с кем успел пообщаться по ходу тренировки и как тебе удалось решение дать согласие выступать со сборной Армении? Да, пообщались по общему со всеми по чуть-чуть. Первый мой Георг подошел ко мне еще до тренировки, подошел, говорит, там, рад видеть.
что первым говорит, если будет обижать, там не обижайся. Второй вопрос по поводу решения. На самом деле очень легко это решение удалось, потому что когда я выступал в ФНЛ, в российской лиге, то есть там лимит такой, что три легионера. В связи с этим я и поменял, как бы уехал из России, чтобы ехать сюда и выступать на национальную сборную. Вопрос. Հանկարծասած դեռ չեմ գիտել խաղը, բայց ես գիտել եմ իրանց խաղը մյուս մրցակիցների նկատմամբ, մյուս մրցակիցների հետ, իրանք շատ ամուր պաշտպանություն ունեն և շատ լավ հակագրում են. Կարծում եմ այս թիմը չունի թույլ ուղակներ, իրանք հավասարը պաշտպանեն իրանց ուժերը. Քանի որ ամբողջ խոսակցության մեխը Ալբանիայի հավաքականն է, մեր առաջիկա մրցակիցը, այնպիսի տպավորություն է, որ այս ընտրական փուլում Ալբանիայի հավաքականը շատ նման է Եվրո 2012-ի Հայաստանի հավաքականին, որտեղ ֆուրոր է առաջացնում Պորտուգալիային հաղթել և այլ. Ինչ է կարծում, Գևորգ, այս ընտրական փուլում մեր հավաքականը ինչու՞ չկարողացավ շարունակել նախորդ հաջող ընտրական փուլի լավ ելույթները։ Մեզ ինչն է խանգարում։ Համաձայն եմ դրել, որ ինչ որ առումով Ալբանիան այս մրցակցում նման է Հայաստանի հավաքականին։ Առաջինը նաև, որ այս մրցակցում արդեն Հայաստանի հավաքականին բոլորը ընդունում են ոչ այնպես, ինչպես 2-3 տարի առաջ, ավելի լրջորեն են դրամադրվում։ Եվ այս տարի մեր ֆուտբոլիստները, ես նաև ես այդ թվում, ոչ բավարար մարզավիճակում ենք ներկայացել հավաքական ինչ-ինչ պատճառներով, դա դրանք նպաստել են ավելի վատ խաղը ոչ արդյունավետ։ Գևորգ, ես ձեր հիմիկա ձեր մարզավիճակը ինչպես կգնահատեք։ Իմ ես իմ մարզավիճակը գնահատեմ շատ լավ, վերջի խաղերին մասնակցել եմ և ամբողջովին պատրաստ եմ խաղալ։ Վապրոս Գոյանով, Ռուսլան, ինչ находишься? Мы уже тренируемся, я уже прошел двухмесячный сбор и полтора месяца у нас уже 5-6 игр мы сыграли. То есть я полностью готов. Шагался.